Şanaket Ergor 20. Şanaket Ergor 20. Հակառակորդը հարձակում գործեց։ Կարողացանք շատ արագ կերպով արժանի հարված հասնել հակառակորդին։ Հրամանատարների հրամանով պատասխան կերակ բացեցինք հակառակորդի վրա։ Ոչ մի խուճապ չկա։ Գալիս էի վրա։ Կրակում է, ես կրակել եմ վրա վրա։ Այս վարձը էստեղ է լինում։ Սաղ տանկեր էին էլի։ Առաջինը վրիպեցի, ու երկրորդը մի երկու րոպե ընթացքում է երկրորդը խփինք։ Տանկը դուս եկավ խաղում։ Ռազմակազմը պատրաստված է գերազանց, այն էլ խնդիր մեր արջի վրա, խնդիրը կատարում ենք լիարժեքորեն։ Մեր հրետանի, որ իրանց կրակակետերը ճնշել է, ամեն մարդ իր գործը անում է։ Վնասա զերծանք սպանում։ Իմ ղեկավարությամբ գտնվող մարդկոցը կատարել է իր առջև դրած բոլոր մարտական խնդիրները։ Միշտ պատրաստ ենք ցանկացած ժամանակ պատասխանել հակառակորդի ոտնձգություններին։ Պատրաստ եք մեր հողերը, մեր սահմանը պահեք։ Սարիպես կանգնացինք մեր սահմաններին։ Կամավորական ջոկատները եկել են։ Մենք դառնալով ավելի մեծ բարդ ենք զգում և ավելի ուժեղ։ Մենք գիտենք, որ արդեն մեր կողմ են։ Մենակ չէ։ Ռիվին ես 84 տարեկան էլակամասնաց։ Ամեն ինչ պատրաստ ենք։ Ցավտան են մեր երիտասարդ դիվորներին։ Նրանք ճաճախելու են միջև։ Յուրաքանչյուր զինվորը հերոս է։ Յուրաքանչյուր զինվորը։